Արգելի ժողովուրդ, այսօր հերթական պատվեր ունենք։ Ես ճիշտ ասած արդեն մի թեթև բացել եմ, որտեղ պարզ չէր ինչ է մեջը, ու հիմա ձեզ ցույց կտամ։ Այս անգամ եկել է ճնշման չափելու գործիք։ Գինը մոտ $10 էր, հիմա կարծեմ ավելի է էժանացել։ Նոր տարվա տոների պատճառով մի քիչ ուշացումներ եղավ, բայց դա հասկանալի է ու նորմալ է, հա, ինչպես տեսնում եք, թևին հարմարեցման մասը, ու քան որ լիպուշկան շատ է, տարբեր չափերի կարա լինի, եւ ինքը գործիքը միացնելու եւ ինչ-որ տվյալներ հիշելու հնարավորությամբ։ Ահա մի անգամից սկսեց աշխատել, եթե լսվում է ձայնը կամ նկատվում է, եւ կամերով դա չի փոխանցվի։ Ու խոսքով սա կհասնի իր պատվիրատուին։ Իսկ ես լինկը կթողեմ վիդեոյի նկարագրության տակ, ցանկացողները կարող են պատվիրել կամ դիմել մեր անվճար միջնորդին, և մենք կպատվիրենք։